Իսրայելցի աջ թևային հազարավոր ազգայնականներ արևելյան Երուսաղեմի միջով երեքշաբթի օրը երթով շարժվեցին դեպի հին քաղաքի դարպասը, առաջ բերելով լարվածություն պաղեստինցիների հետ, ինչը առաջին մարտահրավերն է երկրի նոր կառավարության համար։ Հիշեցնենք, որ Երուսաղեմի այս հատվածում անցյալ ամիս սկսված հակամարտությունը վերածվեց միջսահմանային հրետակոծությունների Իսրայելի և Գազայում իշխող Համաս զենյալ խմբավորման միջև, այն շարունակվեց 11 օր։ Իսրայելի ոստիկանությունը երեքշաբթի օրը շրջափակել էր դեպի 5 քաղաք տանող տարածքները, որպեսզի մինչև ցուցարարների ժամանելը պաղեստինցիները հեռանային այնտեղից։ Հրեա ցուցարարները երթի ժամանակ պարում էին և երգում ազգայնական երգեր, կրելով կապույտ սպիտակ գույնի դրոշներ։ Նրանք հավաքվեցին Դամասկոսի դարպաս անվանումը գրող հատվածում, որը սովորաբար հանդիսանում է պաղեստինցիների համար հանդիպման վայր։ Իսրայել արևելյան Երուսաղեմը գրավել է 1967 թվականի պատերազմի ժամանակ և ավելի ուշ այն բռնակցել իրեն։ Չնայած այս քայլը չի ճանաչվում միջազգային համայնքի կողմից, Իսրայելը շարունակում է ամբողջ քաղաքը համարել իր մայրաքաղաք։ Պաղեստինցիները արևելյան Երուսաղեմը համարում են իրենց ապագա պետության մայրաքաղաք, երկիր, որը իր մեջ է ընդգրկելու նաև Հորդանան գետի արևմտյան ափը և Գազայի գոտին։ Հրեաների կողմից անցկացված երթն ու ցույցը զայրացրել են Համասին, որը հայտարարել է, թե կարող են սկսվել թշնամական նոր գործողություններ։ Փորձագետները սա համարում են նոր վարչապետ Նաֆթալի Բենեթի վարչակազմի փորձարկում։ Այն կազմված է աջ թևային, կենտրոնամետ, ձախ թևային և արաբական կուսակցություններից։ Այս իրադարձությունները կարող են ստիպել Իսրայելին արագացնել հակահրթիռային Պողպատե գմբեթ անվանումը կրող համակարգի տեղակայումը։ Ավելի ուշ ստացված հաղորդագրությունների համաձայն, Իսրայելի բանակը չորեքշաբթի օրը սկսեց օդային գրոհների շարք ընդդեմ Գազայի գոտու, այն բանից հետո, երբ այստեղից Համասի ուժերը դեպի Իսրայել արձակեցին պայթուցիկներ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։